Ազգանունների համար էր անակնկալ այս նիստը, այսպես շատ գաղտնության պայմաններում, Ազգային ժողովի խորհրդի որոշմամբ, սովորաբար արտահերթ նիստերը նաև մենք իմանում ենք խորհրդարանական պաշտոնական կայքի, այսպես հրապարակային մասում։ Հասկանալի։ Պետք է փորփրենք, որ տեսնենք եւ առավոտյան այս անակնկալը ինչպես Ուրեմն մենք էլ ենք անակնկալ եկել, որովհետև երեկ երեկոյան ընդամենը Ազգային ժողովի կայքէջում տեղադրվեց խորհրդի նիստի օրակարգի մասին ծանուցում, այն մասին, որ խորհուրդը այսօր առավոտ ժամը 11-ին հրավիրում է նիստ քննարկելու համար պատգամավորների նախաձեռնությամբ արտահերթ Ազգային ժողովի նիստ հրավիրելու հարցը, օրակարգում ընտրական օրենսգիրքը, գրքի փոփոխությունը։ Սա հերթական անգամ իշխանության լկտի եւ զոռբա պահվածքի օրինակներից մեկն է։ Ոչ միայն նիստի նման հրատապությամբ նիստ հրավիրելու, առանց նախապես ծանուցելու, նախագիծը առանց նախապես գոնե ողջամիտ ժամկետ տրամադրելու մասը, որովհետև եթե դուք ուշադիր նայում եք, նախագիծը նաև երեկ է շրջանառության մեջ դրվել։ Այսինքն դրվել է արագ նույն օրը մի քանի ժամվա տարբերությամբ խորհրդի նիստ են հրավիրել եւ այսօր էլ արդեն արտահերթ նիստի օրակարգ են բերել։ Այսօր ժամը 10:30-ին ես եւ խմբակցության ղեկավարը Սեյրան Օհանյանը մասնակցել ենք խորհրդի նիստում, ներկայացրել ենք, որ չի կարող նման կարևոր հարցը այսպիսի այլանդակ արագությամբ բերվի առանց պատշաճ քննարկման, որովհետև դիտորդական առաքելություն իրականացնողներին, հատկապես նրանք, ովքեր որ վերջին թիմ ընտրություններում անաչառ գնահատականներ են հնչեցրել, այս մարդկանց ընդհանրապես չեն ծանուցել, չեն քննարկել այս մարդկանց հետ, չի քննարկվել ընդդիմության հետ, չի քննարկվել հասարակական սեկտորի այն ներկայացուցիչների հետ, որոնք որ իշխանության սրտի ներկայացուցիչները չեն։ Որևէ մեկի հետ չի քննարկվել, չի քննարկվել նաև միջազգային կառույցների ներկայացուցիչների հետ, ինչպիսին Վենետիկ, Ժմիկ համակարգն է, որն ի դեպ, ինչպես գիտեք, Հայաստանի ստանձնած միջազգային պարտավորությունների շրջանակներում է։ Եվ բերել են այս նախագիծը։ Նախագիծը բովանդակային առումով կարող է մեկ նախադասությամբ բնութագրել որպես իշխանական դիտորդական առաքելությունների ձևավորման նախագիծ։ Բացառում են եւ զրկելու են բոլոր այն անձանց, ովքեր որ դիտորդական առաքելության կարգավիճակ են ստացել, եթե որևէ կերպ նրանց գնահատականները, նրանց խոսքերը, նրանց մոտեցումները այս կամ այն քաղաքական ուժի քննադատություն է պարունակում, որը քարոզչություն կամ հակաքարոզչության անվան տակ են իրենք ներկայացնում, կամ ֆինանսավորման աղբյուրի բացահայտման, որտեղ պահանջում է, որ դիտորդական առաքելությունը պետք է բացահայտի նաև ֆինանսական աղբյուրը։ Եվ եթե այդ ֆինանսական աղբյուրի մեջ լինի, օրինակ, որևէ ձևով հեռավոր կապ որևէ թեկնածուի կամ նրա հետ ասոցիացվող անձի հետ, ապա զրկվում են այդ անձինք եւ կազմակերպությունները դիտորդական առաքելությունից։ Այո, նաև եթե կազմակերպությունն է հանդես գալիս, ապա կազմակերպությունը, եթե անձն է միայն այդպիսի, հա, գնահատական հնչեցնում, անձը, եւ այսպես շարունակ։ Կազմակերպությունները իրավունք չունեն քաղաքական գնահատական տան, հարցազրույցների Որևէ կերպ, որևէ ձևով չեն կարող իշխանություններին ոչ հաճելի գնահատական հնչեցնեն։ Հնչեցրեցին, նույն պահին որակվում են որպես դիտորդական առաքելության սկզբունքներին հակասող գործողություն եւ զրկում են նրանց այդ կարգավիճակից։ Բայց հակառակը չէ՞ կարող է լինել։ Հակառակը ո՞րն է։ Օրինակ, եթե իշխանության համար հաճելի լինի, Ո՞վ է գնահատողը։ Գնահատողը Կենտրոնական ընտրական հանձնաժողովն է։ Դիմել դատարան եւ այլն։ Ոչ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովն է, իսկ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ինչպես գիտեք, այսօր ամբողջությամբ իշխանության կարգավորման եւ վերահսկողության ներքո է։ Ավելին, չկա այս օրենքում նույնիսկ տված չափանիշներ։ Խնդիրը հենց նաև սրա մեջ է, այն մանրամասնությունների, թե ինչպես օրինակ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է բնութագրել, որ այս կամ այն դիտորդական կազմակերպությունը ենթադրաբար ֆինանսավորվում է որևէ թեկնածուի կամ կուսակցության կամ ընդդիմադիր կամ ընդդիմախոս անձի ներգրավվածության ժամանակ։ Չկա որևէ չափանիշ։ Տրված է ընդամենը այս պահանջները եւ ասում է, եթե այդ պահանջները խախտում եք, որի գնահատողը կենտրոնական ընտրական հանձնաժողովն է, զրկվում եք դիտորդական առաքելությունից։ Անգամ նույնիսկ եթե ենթադրեմ, որ հրեշտակներ են նստած կենտրոնական ընտրական հանձնաժողովում, հա, այս ձևակերպման ներքո անհնար է նույնիսկ, որ դու որևէ կերպ կարողանաս իշխանության օգտին իրականացնող դիտորդական առաքելությունը կարողանաս զրկել, դու հարց բարձրացնես այդ կազմակերպության համար։ Բերեմ օրինակ, հա, ասենք Իոնիսյանը, բոլորը հասկանում են, որ իր կազմակերպությունը, բոլորը գիտեն, անթաքույց աջակցում է իշխանությանը։ Ինչքան էլ նա փորձի անաչառ երևա, այն կարևորագույն հարցերի վերաբերյալ բոլորը գիտեն, չէ, որ ուղիղ պաշտպանում է իշխանությանը, այսինքն գործող քաղաքական ուժի հանրային աջակցության պրոյեկտը։ Հիմա Իոնիսյանի կողմից, օրինակ, դիտորդական առաքելություն պետք է իրականացվի եւ ֆինանսավորման աղբյուր պիտի բացահայտի։ Այդ ֆինանսավորման աղբյուրի մեջ, օրինակ, ես դնեմ, փոխանցում անեմ, ասեմ, ես շատ եմ կարևորում անաչառ դիտորդական առաքելությունը եւ գումար եմ ուղարկում այս կազմակերպությանը նվիրատվություն, որ ունենա այդ ռեսուրսը, ինքը կարողանա պատշաճ ապահովի դիտորդական առաքելություն։ Այդ դեպքում կենտրոնական ընտրական հանձնաժողովը, եթե վերցնեմ հրեշտակության կանխավարկածից, պետք է զրկի Իոնիսյանին դիտորդական առաքելություն իրականացնելու իրավունքից, կարգավիճակից, բայց չի զրկելու, որովհետև դա ըստ այս նույն մեծ ձևակերպումների այնպիսին է, որ տալիս է հնարավորություն կենտրոնական ընտրական հանձնաժողովին այնուամենայնիվ պատշաճ համոզվի, արդյոք Իոնիսյանը պաշտպանում է իշխանությանը, թե չի պաշտպանում։ Այսինքն խնդիրը միայն ֆինանսական այսպես հոսքերն են լինելու, Ոչ միայն հայտարարություններ, ֆինանսական հոսքեր, ամեն ինչ։ Ըստ էության ես հենց սկզբից ասեցի, հա, այս նախագծի նպատակը վերահսկելի դիտորդական առաքելություն իրականացնել է եւ խորհրդի նիստում անթաքույց թաքցրեցին էլ դրա մասին եւ հրապարակային հայտարարեցին, որ վերջին թիմ ընտրություններում մենք տեսել ենք դիտորդական առաքելություններ, որոնք անաչառ չեն եղել եւ քննադատել են ընտրական գործընթացները իշխանություններին։ Հասկանում եք, իրենք սա բերել են հենց այս դիտորդական առաքելությունների դեմ։ Այսինքն, եթե դիտորդական առաքելությունը քննադատում է իշխանությանը, քննադատում է ընտրական գործընթացում կազմակերպման եւ այլ գործողությունները կամ որևէ թեկնածուի իշխանական, ապա այդ անձը զրկվելու է այդ կարգավիճակից։ Սա անընդունելի է, սա հակասում է նաև, ինչպես նշեցի, միջազգային պարտավորություններին։ Ինչպես գիտեք, Վենետիկի հանձնաժողովը դեռ ժամանակին ասել է, որ ընտրական օրենսդրության մեջ սկզբունքային կարևորագույն հարցերի մասով մեկ տարուց շուտ չի խորհուրդ տրվում իրականացնել փոփոխություն։ Արուսյակ Ջուլաքյանը ելավ ներկայացրեց եւ ներկայացրեց ընդամենը 2-3 հարց այդ սկզբունքային մասից, բայց սա Վենետիկի հանձնաժողովը օգտագործում է որպես օրինակներ, ոչ որպես սպառիչ ցանկ։ Դիտորդական առաքելությունների, վստահված անձանց, ընդհանրապես ընտրական գործընթացում այս բոլոր հարցերը համարում են սկզբունքային հարցեր։ Եւ Վենետիկի հանձնաժողովի այս կարգավորումը վերաբերում է նաև հենց այս հարցին։ Ու ամենազարմանալին գիտեք ո՞րն է, որ այսքան իրանք խոսում են, Եվրոպան էլ սենց դոշով պաշտպանում է, չէ, ժողովրդավարական ընտրական գործընթացների եւ այլնի մասով։ Երբ որ հարցադրում ենք դնում, Ալեն Սիմոնյանը ասում է, մեզ չի հետաքրքրում, թե Վենետիկի հանձնաժողովը ինչ կասի։ Երբ է դա ասել։ Այսօր առավոտյան խորհրդի նիստում։ Եվ ասում է, խորհուրդը մենք ենք, մենք ենք որոշում։ Ձեր առաջարկությունն էլ ընդունելի չի մեզ համար։ Մենք ինչ ենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք, ասում ենք, հիմա մի արեք սա, բերեք հանրային քննարկման, միջազգայինների նաև փորձագետների տեսակետները լսենք, բոլոր կողմերի տեսակետները լսենք, գանք ընդհանուր եզրակացության եւ առաջ տանենք։ Անգամ նույնիսկ եթե դուք ուզում եք մեկ տարվա կանոնը խախտել, դա պետք է իրականացվի բոլորի հետ հնարավորինս մեծ լայն կոնսենսուսով, այսինքն շահագրգիռ բոլոր կողմերի հետ լայն կոնսենսուսով։ Նրանք մերժեցին եւ ցույց տվեցին, որ իրենց զոռբայությունը նաև այստեղ սահմաններ չի ճանաչում։ Բռնապետի հրահանգը պետք է կատարեն։ Այո, միանշանակ։ Ասեցի, Ասեցի, հնարավորինս բոլոր այն դիտորդական առաքելություններից, ովքեր կբացահայտեն իշխանությունների այլանդակությունները, կլինի քաղաքական ուժի մակարդակով, թե թեկնածուների մակարդակով։ Մենք տեսանք, չէ՞, օրինակ, թե Վաղարշապատի ընտրություններում, թե Գյումրի ընտրություններում մի շարք դիտորդական առաքելություններ, ինչպիսի օբյեկտիվ գնահատականներ էին տալիս ընտրական գործընթացների հետ կապված եւ այլն։ Հիմա այս մարդիկ ուզում են փակել նաեւ այս ճանապարհը, որպեսզի հետագայում ընտրակեղծիքներ իրականացնելու միջոցով ստանան նաեւ դրական դիտորդական առաքելությունների եզրակացություններ։ Մինասյան, եթե այդքան հրատապ էր, ինչու քառօրյա չբերեցին, մանավանդ որ քառօրյան 1.5 օրում ավարտվեց։ Շատ պարզ, շատ պարզ, որովհետև այս նախագիծը իրանց դեմ են տվել, հրահանգել են, ասում են շատ արագ, սա պիտի անցկացնեք։ Շատ արագ։ Բոլորը նրանք բռնապետի ցանկությամբ, հրահանգով եւ այն ՀԿ սեկտորի կողմից, ովքեր որ աջակցում են այսօրվա իշխանություններին։ Գաղտնիք չէ դա, հա։ Ասենք օրինակ, երբ որ ասում ես, լավ, ում հետ եք քննարկել սա։ Նախ չեն ասում ում հետ, բայց կողքից ինֆորմացիա է գալիս, որ մի քանի ՀԿ-ների, որոնք որ ֆինանսավորում են ուղիղ հայտնի կենտրոնների կողմից եւ նաեւ գտնվում են բռնապետի ուղիղ հրահանգի եւ աջակցության ներքո։ Սա հերթական գնահատումն է մեր կողմից, որ մենք գործ ունենք մի իշխանության հետ, որը հերն անիծել է ամեն ինչի եւ նույնիսկ այդ իրենց ժողովրդավարություն ասված այսպես արտահայտությունը ամեն օր ոտի տակ տալով առաջ է գնում։ Սա նաև պահանջում է հանրության մոբիլիզացիա։ Պարոն Մինասյան, դուք ասում եք ոչ մեկը չի քննարկել, բայց վերջին ասուլիսում Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը, նախկին քաղաքական Այո, իրենց հետ քննարկել են։ Այո, հենց ինքը այդ ասուլիսում ասաց այս մասին, որ այն դիտորդները, ովքեր իրենց կարծիքով Այո, իրենց հետ քննարկել են։ Ավելին, ես նաև առանձին զրույց եմ ունեցել նաև Վահագն Հովակիմյանի հետ։ Ես իրեն այս հարցերը դրել եմ, ասել եմ, լսեք, դուք այդ ոնց պիտի գնահատեք։ Օրինակ, ֆինանսավորման բացահայտումը որքանով է ազդում կամ չի ազդում այս կամ այն բանին, դիտորդական առաքելության անաչառության վրա։ Նա չունի պատասխան։ Ասում է, դե քննարկենք այդ պահին։ Նրանք կզրկվեն, որոնք որ ակնհայտորեն եւ այլն։ Այսինքն, առանց չափանիշի դու ոնց ես գնահատում։ Եվ որպես կանոն այդ զրկումները տեղի են ունենալու իշխանությունների այլանդակությունները բարձրաձայնող դիտորդական առաքելությունների համար։ Այսինքն, եթե դուք նկատի ունեք, երբ որ ես ասեցի ոչ մեկի հետ չեն քննարկել, նկատի ունեք, բա կենտրոնական, հա, կենտրոնական ընտրական հանձնաժողովը գտնվում է իշխանության վերահսկողության տակ։ Այդ մարդիկ ընտրել են այդ մարդկանց հենց դրա համար։ Այսինքն, ավարտելով, ամփոփելով խոսքս, հետեւյալն է։ Մենք գործ ունենք այս պահին հստակ հերթական արշավանքի հետ, որը որ կազմակերպել է բռնապետը իր ընտրությունը, չակերտավոր ընտրությունը լեգիտիմացնելու փորձի շրջանակներում։ Դրա համար մենք հրաժարվեցինք քննարկումից, որտեվ սա համարվում է ըստ էության ընտրական օրենսդրության ընդունման կանոնների խախտում, եթե ընդդիմությունը չի մասնակցում, ընդդիմությունը ներգրաված չի եղել փոփոխություններին, սա համարվում է էական թերություն այդ ընտրական գործընթացի մասով։ Սա նաև նախազգուշացում, որ նաև ապագայում էլ նման բաներ չլինեն, եւ սա հնարավորինս արագ պետք է շտկվի։ Ինչպիսի գործողություններ հետագայում կլինեն, առաջիկայում մենք կքննարկենք եւ լրացուցիչ կասենք։ Ես ճիշտ եմ հասկանում, որ իրենք այլ փոփոխություններ ընտրական օրենսգրքում, որտեղ կառավարությունը եւ Փաշինյանը Եկեք մի բան էլ պիտի ասեմ։ Փաշինյանը հավաքել էր, իրենք այլ բաներ էին, կուսակցությունների ռոմանտիկություն եւ այլն, այսինքն այլ փոփոխություն այլ չեն կարող։ Չեն կարող, մենք չենք կարող ասել, որովհետև այս մարդիկ տեսնում են, որտեղ որ հնարավորինս իրենց քիմքին ոչ հաճելի միտք կարա հնչի, արագ կազմակերպվում են, մոբիլիզացվում են եւ փոփոխությունը անում են։ Ի դեպ ասեմ, նաև նախորդ փոփոխությունների շրջանակներում մեծամասնության կողմից իրականացված շատ լուրջ խնդիր է դրված նաև լրատվամիջոցների վրա։ Նույն պահանջների ներքո լրատվամիջոցները կարող են զրկվել հավատարմագրումից, Անգամ օրինակ, եթե հա լրագրողը գնաց բացահայտեց, որ այս մեկը այլանդակություն է անում, կարող են որակել որպես լրագրողը զբաղված է հակաքարոզչությամբ, այո, ընտրական ընդ որում ոչ միայն քվեարկության ժամանակ, խոսքը գնում է ընթացքը, այդ ժամանակ կզրկվեք նաև հավատարմագրումից։ Այսինքն մենք գործ ունենք տոտալ վերահսկողության հետ, փորձի հետ, սենց ասեմ։ Ոչ, ոչ, որևէ չափորոշիչ չկա, այդ բոլոր գնահատականները թողնված են Կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Նորից եմ ասում, լրագրողների մասով ճիշտ է, ֆորմալ առումով ստեղ այսօրվա փոփոխություններում չկա, բայց այդ փոփոխությունները եղել են մինչև այս փոփոխությունները անցյալ տարվա 24 թվականի փոփոխություններն են, հիշում եք, որ այս ամբիոնից նաև հնչեցրել ենք տեսակետներ, 21 թվականի, 23 թվական եւ այլն։ Այսինքն մաքսիմալ ձևով այլանդակում են ընտրական ամբողջ գործընթացը եւ դարձնում են բացառապես իշխանական վերահսկողության ենթակա ընտրություններ, այսպես ասեմ։ Եւ միջազգայիններն էլ ամենայն հավանականությամբ լսում են ընդամենը քաղցր խոսքեր այս մարդկանց կողմից կամ ուզում են լսել այդպիսի խոսքեր եւ ձեն չեն անում։ Բայց մենք պետք է նաեւ այս հարցը բարձրաձայնենք եւ կոչ եմ անում նաեւ տեղական դիտորդական առաքելություն իրականացնող հասարակական կազմակերպություններին, լրատվամիջոցներին, ձեր բողոքի ձայնը բարձրացնել միջազգային հանրության առաջ։ Մենք պատրաստ ենք նաեւ, մենք ինքներս էլ ենք դիմելու եւ պատրաստ ենք այստեղ նույնպես համագործակցաբար աշխատել, որպեսզի իշխանության այս այլանդակությունները փորձենք զսպել։